Աղասին ուղարկել եմ էս նամակը։ Տեսնենք գոնե իմ ուզածներն ա բերում։ Առաջինը իմ սիրելի միրգն ա, ու քանի որ ամառային edition ա, երևի թե կասեմ եմ փոքր խնձորները։ Մանգո է։ Հա, ես շատ եմ սիրում, բայց երևի թե խնձոր ավելի շատ եմ սիրում այս սեզոնի համար։ Արդեն մանգո ենք բերել, ինքը խնձոր ա սիրում։ Մյուսը իմ սիրելի զովացուցիչ ըմպելիքն ա, երևի թե խնձորի սոկը, ոնց որ միշտ։ Ինձ թվում ա ապուշություն ա լինելու Աղասի բերածը։ Անկեղծ շատ խնդալու ա, որովհետև Բալտիկայոտ շատ-շատ եմ սիրում։ Մալադեց, անկեղծ չէի մտածել ես իրա մասին։ Ու երրորդը, ինչ որ բան, որից որ ես կզարմանամ։ Դաժե չեմ պատկերացնում ինչ ասեմ, ինչից ես կզարմանամ։ Երևի կզարմանամ, որ այնց բան բերի, որ չեմ սիրում։ Տուր։ Կարամ կռազգամ, դու սրանից ահավոր զարմանալու ես։ Էս են բաներն ա, այն մրգերն ա, սուբլիմացված ելակներ ա, շոկոլադապատ։ Զարմացա, այո։ Ես ու իմ զարմանքը։ Իրականում սրանք վաղուց ուզում էի, ապրեց, զարմացա։ Էս սրանից գոհ եմ։ Էս սրանից գոհ եմ, էս սրանից գոհ չեմ։ Խնձոր թե մանգո, կոմենտներում գրեք։ Բայց այն փոքր խնձորները։